Օգոստոսի 7-ին, ընդամենը մի քանի օր առաջ, Պենտագոնի պաշտոնական կայքում հրապարակվել է արդեն իսկ թվով 5-րդ գաղտնազերծման փաթեթը, որը որ վերաբերում է այլմոլորակայիններին, իսկ ավելի կոնկրետ UFO-ներին, որոնք որ հայերեն ասած չհայտնաբերված թռչող օբյեկտներն են։ Ու այս անգամ ընդհանուր առմամբ վիդեոները այդքան էլ շատ չեն, ու մի հատ հետաքրքիր բան եմ նկատել, որ վիդեոների մեծ մասը 2019 թիվ է ու էս կողմ, այսինքն չկան հին վիդեոներ, օրինակ 2010-ականների, 2000-ականների, ու 5-րդ գաղտնազերծման փաթեթը գնաց։ Էսի հեռախոսով ինչ որ էկրան ա նկարած, որի վրա որ երևում է ինչ որ մի հատ բան, որը որ անկանոն շարժվում է։ Ոնց հասկանում եմ, մեր ու Պենտագոնի պատկերացրած UFO-ները լրիվ ուրիշ ձև են։ Հիմա էլ սև ա, էլի նույն էկրանից նկարած վիդեոները։ Հենց չեմ էլ նայել, արդյոք ինչ որ տենց հետաքրքիր բաներ կան, զուտ միանգամից տեսա, որ նոր փաթեթը կա ու այն որ արժեր հաստատ նայել։ Մեկ էս արդեն ինչ որ քաղաքի վրա է, գործարանի ծուխ։ Ինչ որ Սիրիայոտ, Իրաքոտ տեղ է, հա, ոնց հասկացա։ Չէ, ու հələ քաղաքի վրա է ավտոները։ Յո։ Որ ասեմ, էլի փուչիկ ա, կասեն զզվցրեց իրա փուչիկով։ Մերկեն, բայց էս ուր դեր։ Middle East, Մերձավոր Արևելք, 2025 թիվ։ Այս վիդեոներից էլ չես հասկանում, ասենք վերևից ներքև ա նկարած, ասենք էս background-ը ինչ ա, ջուր ա, երկինքն ա, բան չես հասկանում, էլի սենց, ասենք էս կարա լինի այն, որ ինչ ասես։ Bro, what the heck is that, bro? Էս ինչ-որ բան էր ընկնում ավելի շուտ։ Կամ էլ տրանսֆորմերներն էին գալի։ Բայց էս նախորդ վիդեոն հետաքրքիր էր, ուղղակի կիսատ էր ոնց որ, էլի։ Մի քիչ զում աներ, որտեվ շատ հետաքրքիր ինքը shape ունի, էլի, ասենք։ Ու ինքը տենց էլ զում չարեց, տենանք ինչ ա։ You're lame as f***, bro։ Քանի որ վիդեոները քիչ էին ու այդքան էլ տենց հետաքրքիր շատ վիդեոներ չկար մեջները, կարանք ձեռի հետ համ էլ նկարներից նայենք։ Հիմա այս նկարի մեջ UFO-ն ո՞րն է, այս եռանկյունին։ Օ, նայեք, էս 2002 թվի ա։ Էս իլյուստրացիա է, հա։ Ահա, այսինքն այն եռանկյունին էր սյուժը, յանի սենց ինչ-որ բան են տեսել եռանկյունի 2002 թվին։ Հələ կարելի է Google անել 2002 triangle UFO incident։ 2002 թվականի եռանկյունաձև UFO-ի պատահարը ներառում է ռազմական օդաչուի հանդիպումը հսկայական անձայն հավասարաչափ հավասարանկյուն, հա, եռանկյունու հետ, որը որ ծածկում էր աստղերը Աֆղանստանի երկնքում գիշերը 4:30-ի սահմաններում։ Հա, փաստորեն էս էլ իսկական նկար չի էլի, էսի զուտ վիզուալիզացիա է, էս FBI rendering։ Այ էս արդեն հետաքրքիր ա, որտեղ այնտեղ կարդացի գրած էր, որ հենց օդաչուները երկու օդաչու տեսել են հստակ եռանկյունին էս։ Հա, նայեք, օրինակ Վիկիպեդիայում ասում ա, որ կա տեսություն, համաձայն որի այս եռանկյունին եղել ա գաղտնի ստեղծվող, փորձարկվող ինչ-որ ռազմական ինքնաթիռ։ Այս էլ երրորդ նկարն է, որ մոտավոր այսպես տեսք ա ունեցել։ Բա առաջի դեպքն էր, որ վիդեոներից ավելի հետաքրքիր էին այս նկարները։ Նու ճիշտ է, ինչ որ իրական նկար չտեսանք, որ կարեցել էին նկարեին, բայց որ այն որ երկու օդաչու հստակ տեսել են այս ամեն ինչը, այս եռանկյունին երկնքում արդեն իսկ ավելի հետաքրքիր է, քան թե այն անկապ վիդեոները, էլի, որ ասենք ինչ որ մի հատ ցեց ա կամերայի դեմով անցնում, նկարում գցում են որպես UFO։